Next speaker is Mr. Marukyan from Armenia, please. Thank you, Madam President. Ես շնորհակալ եմ Հայաստանում արտահերթ խորհրդանական ընտրությունների դիտարկման ամփոփման համար։ Շատ ուրախ եմ տեսնել ընտրությունների միջազգային դիտորդական առաքելության դրական հայտարարությունը, որը բավականին հստակ է։ Ցանկանում եմ շնորհակալությունս հայտնել խորհրդանական վեհաժողովին, ինչպես միշտ պրոֆեսիոնալ ու փորձառու դիտորդական թիմ գործուղելու համար, դիտարկելու Հայաստանի թերևս ամենակարևոր ընտրությունները վերջին ժամանակահատվածում։ Հատկապես մեծ շնորհակալություն եմ հայտնում պարոն Փոջինին առաքելությունը ղեկավարելու և Թավշյա հեղափոխության ասին իր արտահայտությունների իշխանությունների քաղաքական կամքը գովաբանելու համար, ինչը թույլ տվեց անցկացնել ժողովրդավարական ընտրություններ։ Մենք նաև գնահատում ենք, որ Հայաստանի վերաբերյալ ԵԽԽՎ-ի համազեկուցողները նույնպես մասնակցեցին այս դիտորդական առաքելությանը, որպես ԵԽԽՎ հայաստանյան փորձագետներ։ Մենք բարձր ենք գնահատում ձեր ներդրումը միջազգային դիտորդների կողմից արված դրական արձագանքների մեջ։ Մենք ակնկալում ենք տեսնել ձեզ Երևանում հաջորդ տարի, որտեղ կկարողանանք նախանշել մեր ապագա համագործակցության ոլորտները։ Այս ումով գուցե ես մի քիչ առաջ եմ անցնում, բայց կարծում եմ, որ այս ազատ եւ արդար ընտրությունները ցույց են տալիս, որ ժամանակը հասունացել է հետընտրական մոնիթորինգի երկխոսության հետ կապված Հայաստանի ասոցացումից հետո մոնիթորինգի գործընթացը փոփոխելու վերաբերյալ քննարկումներ սկսելու համար։ Մենք հավատում ենք, որ Հայաստանում ժողովրդավարական զարգացումները իրավունք են վերապահում նման փոփոխություն ակնկալելու համար։ Կարևոր եմ համարում պարոն Փաչիեի դիտարկումը ընտրություններին ցածր մասնակցության առումով, սակայն թույլ տվեք ձեզ տեղեկացնել, որ ընտրություններից առաջ ընտրողների ցուցակները մաքրվել և հստակեցվել են, որտեղից դուրս են հանվել մահացած մարդկանց անուններ ու բազմաթիվ անճշտություններ։ Ինչպես նաև դուք գիտեք և անձամբ վկայեցիք, որ նախկինում զանգվածային ընտրակաշարքների vote buying-ի արատավոր պրակտիկան ևս բացառվել էր, և այդ հանգամանքները հաշվի առնելով պետք է դիտարկել մասնակցության ցուցանիշը։ Իհարկե, որոշ թերություններ կան, որոնց պետք է անդրադառնալ հաջորդ ընտրական շրջանի համար։ Կանանց մեծ մասնակցությունը կոնկրետ օրինակ է և իմ ակցիոնը պատրաստվում է լրջորեն զբաղվել այս թեմայով նոր խորհրդարանում։ Մեր բոլոր ապագա բարեփոխումների արդյունքում մենք ձգտում ենք համագործակցել խորհրդանական վեհաժողովի և Վենետիկի հանձնաժողովի հետ։ Future reforms. Thank you so much.